24-ը փետրվարի 2022 թվական Ուկրաինան արտնացավ օթային տագնապի ազդանշանի ու արկերի պայթյունների ձայններից։ Հայտարարվեց, որ Ռուսաստանը տարբեր ուղություններով լայնածավալ հարձակում է սկսել։ Թիրախավորված է նաև մայրաքաղաք Կիևը, որտեղ ավելի քան 50,000 հայ է ապրում։ Առավոտյան 5-6 կողմերներ հարվածները լսեցինք, կան երկու նարյատ Կիևի կենտրոնին մոտ շրջանում, կան հարվածներ տայրամարցերում քաղաքի, խոսքը գնացել է պահեստների մասին։ Քաղաքագետ Մարատ Հակոբյանը Կիևից հայտնեց, մայրաքաղաքում խուճապ ու բնակիչներին զանգվածաբար տարհանելու անհրաժեշտություն չկա։ 8 տարի անընդհատ պատերազմ, հիմա պարզապես շրջանակն է լայնացել, ասենք հարվածում են տարբեր կողմերից, մինչև Ժիտոմիջ, ասենք Հյուսիսի կողմից, հարավից Խերսոնից, արևելքում գիտեք Դոնբասն է, պարզապես շրջանակն է լայնացել, մարդիկ արդեն սովորել են դրան, բայց որ ասենք երկրի ներսում քաղաքների վրա են հարվածներ, դա մի քիչ ավելի անսովոր էր, կան մարդիկ, ովքեր որ ասենք քաղաքից դուրս են գալիս տարբեր ուղություններով, ավելի ապահով տեղ գտնելու, բայց այս իրավիճակում հայտնի չի որտեղ այդ ավելի ապահով տեղը, էլի։ Ուկրաինայում մոտ 500,000 հայ է ապրում։ Կիևից բացի հայկական մեծ համայնքներ կան Խարկովում, Օդեսայում, Դոնեցկում ու Ղրիմում։ Հյուսիսարևմտյան հատվածում գտնվող Լուցքում հրթիռային առաջին հարվածը եղել է ժամը 5:20-ի սահմաններում։ 4 հրթիռային հարված եղել է այստեղ մեր աերոդրոմի վրա, ու 2 հարված եղել է հերոստատության այդ վիշկայի վրա։ Տուժվել է մենակ զինվորական, այսինքն ծառայատներ եւ այլ եւ այլ։ Ինչպես բոլոր քաղաքներում Ուկրաինայի կա, այսինքն մի քիչ պրոբլեմա այս մեքենաների լիցքավորման կարգով, խանութներում էլ կան պրոբլեմներ հերթերեն, հիմիկվա դրությամբ, բայց այսինքն այդպիսի մեջ Վալինսկի օբլաստում մարզում մեծ խուճապ չկա։ Լուցկում եւ Վորինի մարզում նույնպես տարհանման խնդիր չի առաջացել։ Մարզում մոտ 200 հայ է ապրում։ Հայ համայնքի ղեկավարի խոսքով պարակտում չկա, բոլորը միասնական են ու պետության կողքին։ Բոլոր այդ կուսակցական կազմակերպությունները դաշինք են կնքել, խաղաղություն, բոլորը կոչ են արել միասնության համար։ Դոնեցկի եւ Լուգանսկի տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Նարեկ Քահանա Ամիրյանը հայտնեց, որ կեսօրից հետո ժամը 17-ի հատվածում վիճակը Դոնեցկում համեմատաբար հանգիստ է։ Հլարվածություն չեմ տեսնում եւ կարելի ասել Լուսադեմի այդ հրետակությունը, որ եղավ, հիմա չկա արդեն, այս տարածքում չկա, իսկ խորքում չեմ կարող ասել ինչ է կատարվում։ Կիևում Հայաստանի դեսպանությունը մշտական կապի մեջ է մեր հայրենակիցների հետ։ Դեսպանատան աշխատակիցն ասաց, որ վաղ առավոտից տարբեր հարցերով բազմաթիվ զանգեր են ստացել։ Զանգահարում են հիմնականում անվտանգության հարցերով, ինչպես դուրս գալ, եթե ունեն ինչ-որ հյուպատոսական հարցեր, հյուպատոսական բաժին։ Այո, առավոտից զանգերը շատ են դեռ։ Կիևից սկսած Խարկովից զանգեր ունենք, բլիթ շատ տարբեր են, շատ Պալտավայից զանգեցին, բժիշկներ ունենք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, որ Պալտավայում են, շատ տարբեր աշխարհագրությամբ։ Դեսպանությունից հայտնեցին նաև, որ տարհանման խնդիր չկա, բացի այդ դա հնարավոր չէ իրականացնել, օդային ճանապարհները փակ են, ցամաքում խցանումներ են, Ուկրաինայի իշխանությունը բնակիչներին կոչ է արել մնալ տանը։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։